Այո, Հովհաննես, այնտեղ եք ծնվել։ Ես կարող եմ իրենց բժշկական տվյալներին ձեզ ներկայացնել և բոլոր մեր տղաների վերաբերյալ ամեն օրվա ես ունեմ տեղեկատվություն։ Երեք երեկոյան ուշ ծնողների հետ քննարկել ենք եւս տեղափոխման խնդիրները, ես նորից ընդդել եմ, որ այս պահին տեղափոխումը անհնար է եւ վտանգավոր է, առավելևս վրա հասած բարդությունների պարագայում եւ իրականացված վիրահատությունից հետո։ Սակայն նրանք շատ հստակ են իրենց որոշման մեջ, կարծում եմ մենք պետք է ուղղակի օժանդակենք եւ փորձենք աջակցենք նրանց այդ մեթոդաբանական, թղթաբանական, լոգիստիկ տվյալների հետ իրենց ընտրած հիվանդանոցի եւ իհարկե բարերարների հետ աշխատանք դնել։ Մենք ինչ որ արդեն իրականացնում ենք վերջին օրերին։ Այս պահին եւս նորից խոսել եմ վարչապետի հետ եւ մենք պատրաստական ենք մեր բարոյական պարտն ենք համարում մշտապես լինել մեր տղաների կողմից։